Միջոցառման առաջին մասը ասում են երկրորդ մասին, ես մի քանի րոպե տևողությամբ կներկայացնեմ մեր դիրքորոշումը առաջիկա ընթրաշավի գործընթացի վերաբերյալ, որից հետո եթե կլինեն հարցեր, սիրով պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին։ Սիրելի բարեկամներ, Հայաստանը ապրում է բարդ ժամանակներ, 20-օրից Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Արտահերթ Հայաստան կուսակցությունը արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցում է հետևյալ պատճառներով. 2018 թվականին տեղ ունեցած հեղափոխությունը լավ առիթ էր Հայաստանում հաղթահարելու արդարության ճգնաժամը, սակայն այդ գործընթացում մենք մնացինք նույն ճահճում։ Ցավոք սրտի, գործող իշխանությունն ամբողջությամբ տապալեց կոռուպցիայի դեմ պայքարը, օրինականության վերականգնման գործընթացը, ինչպես նաև դատաիրավական բարեփոխումները։ Դրան զուգահեռ ավելի նվազեց դատական իշխանության նկատմամբ հանրության վստահությունը։ Առաջիկա խորհրդարանական ընտրությունները լավ հնարավորություն են էապես բարելավելու մեր պետական կառավարման արդյունավետությունը, ստեղծելու դինամիկ զարգացող պետություն, ձևավորելու ինտելեկտուալ և պրոֆեսիոնալ վերնախավ, հանրային ծառայողների դաս, բացառել հովանավորչությունն ու ամենաթողությունը, վերացնել քաղաքական կոռուպցիան, խթանել հակակոռուպցիոն հասարակության ձևավորումը, օրենքով պատժելու բոլոր իրավախախտերին ու կայացնելու իրապես անկախ ու արդար դատական համակարգ։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի քաղաքական համակարգի առողջացման ու հավասարակշռման իրողությունը ստիպում է ձևակերպել զարգացման այլընտրանկային ռազմավարական հայեցակարգ, որի հիմքում արդար Հայաստանի և արդար հասարակության ստեղծումն է։ Մենք որևէ կերպ իրավունք չունենք վտանգի տակ դնելու մեր երկրի ապագան։ Մենք գալիս ենք հաստատելու արդարություն և օրինականություն հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Մենք գալիս ենք վերականգնելու պատասխանատվության ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում, խորապես համոզմամբ, որ քանի չենք ստեղծել արդար հասարակություն, քանի չենք ստեղծել արդար Հայաստան, մենք երբեք չենք ստեղծի իրապես ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական և սոցիալական պետություն։ Սա է մեր պատկերացրած արդար Հայաստանը, որը սեփական ձեռքերով ու ազնիվ աշխատանքով իրենց ճակատագիրը կերտող մարդկանց հայրենիք է։ Ցավոք սրտի, 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունը չարդարացրեց հասարակության մեծ մասի սպասելիքները, երկիրը չմտավ որակապես նոր, հզոր, բարեկեցիկ ու արդար Հայաստան կառուցելու հուն։ Ավելին, այսպես կոչված թավիշի քողի տակ քողարկվեց ապիկարությունը, հանցավոր անգործությունը, օրենքների կամայական ու քմահաճ կիրառումը, անիշխանությունը, ոչ պրոֆեսիոնալիզմը, որոշ իշխանավորների ու ամբարտավան պահվածքը և այլև մնացին անպատիժ, իսկ այսօր սպառնում են վերադառնալ իշխանության։ Երբ քաղաքական դաշտում իսպառ վերացավ ապագային միտված քաղաքական դիսկուրսը, տեղը զիջելով նախկիների ու ներկաների անվերջանալի գզվրտոցին, երբ նախկինում արդիական և մեզ այսօրվա աղետի առջև կանգնեցրած հանցավոր արժեքներով ապրող քրեորլիգարխիկ համակարգին գումարվեց ստի ու պոպուլիզմի ուժը, երբ պետական տարբեր ինստիտուտների բնականոն գործունեությունն ուղղակիորեն տապալվեց, երբ խաթարվեց մեր երկրի պաշտպանական համակարգը, երբ շարունակաբար փորձ է արվում նսեմացնել մեր արժանապատվությունը և երբ պետականության կորստի վտանգն առավել քան իրականը։ Սիրելի բարեկամներ, 2 օր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը տարածորեն հայտարարեց, որ այս ընտրություններին մասնակցում են Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարները և հատուկ ընդգծեց, թե թող ժողովուրդը դատի իրենց։ Քանի որ խոսքը գնում է ընտրական գործընթացում Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարների ներգրավվածության մասին, հարկ եմ համարում որոշակյորեն անդրադառնալ նրանցից յուրաքանչյուրին։ Գործող իշխանությունը իր վարքագծով ցավոք սրտի հիմնավորեց ու ապացուցեց, որ նախորդ բոլոր քաղաքական ռեժիմների հավաքական խորհրդանիշն է, իսկ նախորդ ու ներկա քաղաքական ռեժիմների գործունեությունը պարզապես խաթարեց ու խաթարում է Հայաստանի բնականոն զարգացումը։ Ինձ մոտ ցավոք սրտի երբեմն այնպիսի տպավորություն է ձևավորվում, որը Ռոբերտ Քոչարյան ու Նիկոլ Փաշինյանը, այդ թվում նաև որոշ քաղաքական ուժեր ու գործիչներ, մրցում են միմյանց հետ, թե իրենցից ով ավելի լավ գուբերնոտր կընկալվի արդի Հայաստանում։ Ընդ որում պետք է հատուկ ընդգծեմ, որ քաղաքական մրցապայքարի մեջ հայտնվել են ուժեր, որոնք նույնպես նույն մրցապայքարի մեջ են։
Robert Kocherani գլխավորած դաշինքի առանցքը կազմում է այն կուսակցությունը, որը 2018 թվականի ապրիլ ամսին մաս կազմելով վարչապետներ Կարեն Կարապետյանի անունով Սերժ Սարգսյանի կառավարություններին մեկ օրվա ընթացքում դարձան Նիկոլ Փաշինյանի կառավարության անդամներ, ծափահարեցին նրան եւ բերեցին իշխանության։ Ընդ որում, ցանկանում եմ հաշվի առնելով որ խոսքը վերաբերում է Ռոբերտ Քոչարյանին եւ Հայաստան Դաշինքին 1-2 նախադասության մեկ այլ համատեքստից անդրադառնալ այդ քաղաքական ուժին։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը վերջի ժամանակահատվածում ներկայանում է կամ ներկայացվում է որպես ուժեղ ու հաղթած ղեկավարի կերպարի դիրքերից, փորձելով ցույց տալ, որ իր ղեկավարած Հայաստանում ամեն ինչ հրաշալի է եղել, որ իր ղեկավարած Հայաստանը ծաղկում մի երկիր էր, այնուհետև հաջորդները ապականեցին եւ խաթարեցին։ Բայց նույն Ռոբերտ Քոչարյանը 2008-2018 թվականներին ծպտուն անգամ չհանեց, երբ թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ 10 տարվա մեջ ընդամենը 3 թե 4 անգամ նրա դուխը հերիքեց ընդամենը Տիգրան Սարգսյանի կառավարության վերաբերյալ որոշակի, այսպես ասած, տեսական դատողություններ անել։ Եվ եթե դուք այդքան մտահոգ էիք Հայաստանի Հանրապետության ճակատագրով, մտահոգ էիք, թե ինչ է կատարվում Հայաստանում, դուրս գայեք այդ 10 տարիների ընթացքում եւ խոսեիք ձեր ընկերոջ հետ, Սերժ Սարգսյանի հետ, ասեիք, որ ինչ է կատարվում երկրում, որ ձեր կառուցած երկրում ձեր, այսպես ասած, շինարար ժամանակահատվածի Հայաստանի բան չի մնացել, որ 2-ից 300,000 ժողովուրդ հեռանում է Հայաստանից։ Այնուամենայնիվ շարունակենք։ Հարգելի բարեկամներ, պատիվ ունեմ Դաշինքի ղեկավարը, կարճ ժամանակ առաջ